Եթերում լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, ես Անիշ Ահովազյանն եմ, բարև ձեզ։ Հաղորդման ընթացքում տեղ գտած թեմաների մասին նախամարոտ։ Մարզում իրականացված աշխատանքները հիմնախնդիրները նաև առաջիկա ծրագրերը։ Մարզի ղեկավարը հանդես է եկել հերթական ասուլիսով։ Պայքար կոռուպցիայի դեմ, քննարկում մարզպետարանում։ Փլուզված կամրջի հետքերով։ Աղթալայի որմնանկարները ռուս ակադեմիկոսի աշխատությունում։ Ջոջկանի խմելու ջրի խնդիրը վերջապես կլուծվի։ Մեծածավալ շինարարական աշխատանքներ ուզունի գյուղախմբի ճանապարհներին։ Ընթացքի մեջ է համաշխարհային բանկի կենսական նշանակության ճանապարհային ցանցի բարելավում ծրագիրը։ Ճանապարհաշինական աշխատանքներ ընթանում նաև Լեռնանցք համայնքում։ Թվային գրագիտությունը Հայաստանի ձեռներեց կանանց համար, թեմայի մեջ հմտանում են Թումանյանի տարածաշրջանի կին ձեռներեցները, նորակառույց եկեղեցու օծում Գուգարքում և մարզական մրցաշարեր Վանաձորում։ Մարզի սոցիալ-տնտեսական զարգացման 2015 թվականի կիսամյակային արդյունքներով, ինչպես նաև սեպտեմբերի 20-ին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի մոտ լոռու մարզպետի և մարզպետարանի պատասխանատու աշխատողների մասնակցությամբ անցկացված խորհրդակցությունում արծացված հիմնախնդիրների շուրջ էր մարզի ղեկավարի հերթական ասուլիսը։ Մարզի ղեկավարը ներկայացրեց ընթացիկ տարվա առաջին կիսամյակում տարբեր բնագավառներում իրականացված աշխատանքները, հիմնախնդիրները, նաև առաջիկա ծրագրերը։ Մարզպետը ոլորտ առ ոլորտ խոսեց։ Մարզի տնտեսության զարգացման ցուցանիշների ավելի քան 76%-ն ապահովում է արդյունաբերությունը, մասնավորապես հանքարդյունաբերությունը։ Մարզի ու Հանրապետության սոցիալ-տնտեսական զարգացման ցուցանիշների վրա թեղուտի շահագործման արդյունաբերության ոլորտում աննախադեպ աճ արձանագրվեց։ 2014 թվականի արտադրանքի ծավալի ընթացիկ գները 69 միլիարդ 941 միլիոն դրամից արդեն 2015 թվականի առաջին կիսամյակում 57 միլիարդ 689 միլիոն դրամ դարձան։ Նշենք, որ 78.9% աճ է գրանցվել այն դեպքում, երբ համաշխարհային շուկայում մետաղի գների անկում է արձանագրվել։ Գների անկում, ինչպես նաև տեղի ունեցող աշխարհաքաղաքական ցնցումներն իրենց ազդեցություն են ունենում ինչպես երկրի, այնպես էլ մարզի տնտեսության վրա։ Մարզի ղեկավարը չբացառեց, որ աշխատատեղերի կրճատումներ կլինեն ինչպես Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատում, այնպես էլ Ալավերդու պղնձաձուլական գործարանում և Ստեփանավանի Սագամար ընկերությունում։ Եվ եթե այսպես շարունակվի համաշխարհային շուկայում պղնձի գները չփոխվի կամ մետաղի գները չփոխվի, ապա միջև հունվար այդ աշխատակիցները կմնան 2/3 աշխատավարձի մեջ, բայց իհարկե աշխատանքի չեն ներկայան։ Նախագահ մարզպետ հանդիպմանը խոսվել է նաև մարզում ընթացող ճանապարհաշինական ծրագրերի մասին։ 2014-ին 1 միլիարդ 219 միլիոն դրամի ճանապարհաշինարական աշխատանքներ են իրականացվել։ Այս տարի նախատեսվում է իրականացնել ավելի քան 5 միլիարդ 564 միլիոն դրամի ճանապարհաշինական ծրագրեր։ Ստեփանավանոցում ճանապարհահատվածի կառուցումը կենսական նշանակություն ունեցող գոտիներից մեկն է։ Լոռու մարզի 13 համայնքներն իրարկապող այդ ճանապարհի կառուցումը Հայաստանի Հանրապետության նախագահի նախընտրական խոստումներից է և այս ծրագրի արժեքը 3.5 միլիարդ դրամ է։ Մարզպետը նշեց, որ վստահ է ճանապարհի շահագործումից հետո մարզի գյուղատնտեսության ոլորտում ավելի զգալի առաջընթաց է գրանցվելու։ Արդեն 2016 թվականին կավարտվի Տաշիր Գոգավան Վրաստանի սահման ճանապարհի կառուցումը, որն ինքնպես կարևոր ծրագիր է մարզի համար և իրականացվում է ՄԿ-ի զարգացման ծրագրի վարկային միջոցներով։ Ծրագրի արժեքը 1 միլիարդ 400 միլիոն եվրո է, հաջորդ առողջապահության ոլորտում արվող աշխատանքներն են։ Խոշորագույն ծրագրերից մարզի ղեկավարն առանձնացրեց հատկապես Վանաձորի բժշկական կենտրոնի կառուցումը։ Ծրագրի արժեքը 6.1 միլիարդ դրամ է, որից 1.1 միլիարդը տրամադրել է Տաշիր բարեգործական հիմնադրամը բժշկական կենտրոնի ծննդաբերական բաժանմունքի կառուցման համար։ Եվ մենք 16 թվականի աշնանը արդեն կունենանք միջազգային բոլոր չափանիշներին համապատասխան բժշկական կենտրոն, եւ համոզված եմ, որ բժշկական կենտրոնը ունենալուց հետո այն էլ ավելի որակյալ ծառայություն կմատուցի մեր վանաձորցիներին և ընդհանրապես լոռու մարզին։ Մարզի ղեկավարն անդրադարձավ նաև մարզում պետական աջակցությամբ իրականացվող հրատապ լուծում պահանջող ծրագրերի ընթացքին։ Այսպիսով ոլորտներում կատարված աշխատանքները համապարփակ ներկայացնելուց հետո մարզպետը պատասխանեց լրագրողների հարցերին։ Օրակարգային հարցերից մեկը Վանաձոր Քիմպրոմի աշխատակիցների տարիներով չվճարված աշխատավարձի խնդիրն էր, ինչը քննարկվել է նաև նախագահի մոտ։ 2 ամսվա աշխատավարձը անցած շաբաթ արդեն ստացել են, մինչև դեկտեմբերի 15-ը կստանան նաև մնացած աշխատավարձները կուտակված։ Իհարկե պայմանավորվածությունը կա, արդեն նախագահի կողմից կա հանձնարարական էներգետիկայի և բնական պաշարների նախարարին, որ ինքը հետևողական լինի և սեփականատերերի հետ միասին, միգուցե գույքի օտարումից կամ առաջացած գումարներից առաջնահերթությամբ վճարվեն աշխատավարձի պարտքերը։ Սա համարեք փակված թեմա և մինչև դեկտեմբերի 15-ը ամբողջությամբ աշխատավարձը կստանա։
Վանաձորում տեղեկատվական տեխնոլոգիաների և թումո ստեղծարար կենտրոնի ստեղծում ճանապարհաշինության հսկած ծավալ աշխատանքներ 88 աղետի հետևանքով անօթևան մնացածներին տանիքով ապահովելու խնդրի վերջնական լուծում, մոտ 10 հակակարգտային կանների տեղադրում, շտապօգնության 7 մեքենայի ներմուծում Մարս և այլն։ Մարսպետի վստահեցմամբ այս և այլ հարցերի պատասխանները կտրվեն մոտ ապագայում։ Գյուղատնտեսության համայնքապետերի աշխատանքի արտագաղթի ցուցանիշների մասին նույնպես հարցեր հնչեցին։ Լրագրողներին հետաքրքրում են նաև սահմանադրական հարաքվեի հետ կապված հարցերը։ Մեր մասնակցությունը լինելու է լիարժեք, փորձելու ենք բոլորին ներգրավել այս կարևոր աշխատանքի մեջ։ Ասուլիսի ավարտին մարզպետը ևս մեկ անգամ նշեց, որ մարզի սոցիալ-տնտեսական զարգացման համար բոլոր ոլորտները մշտապես ուշադրության կենտրոնում են, ինչպես նախագահի, այնպես էլ կառավարության և մարզային իշխանությունների կողմից։ Անետ Կապիտյան, Համլետ Պապանյան, Արեն Ավաքյան, Մարզպետանի ժամ։ Հոկտեմբերի 29-ին կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում լրագրողների Սելեն Ակումբ հասարակական կազմակերպությունը Լոռու մարզպետարանի դահլիճում ներկայացրեց իշ կողմից իրականացվող առողջապահության ոլորտում կոռուպցիայի բացառումը և դրան նպաստող անհրաժեշտ քայլերը ծրագիրը կլոր սեղան շնորհանդես միջոցառում կազմակերպելով Լոռու մարզպետարանի աշխատակազմի զանգվածային լրատվամիջոցների բժիշկների մասնակցությամբ։ Ծրագիրն անցկացվում երիտասարդ իրավաբանների ասոցիացիա հասարակական կազմակերպության կողմից։ Կազմակերպությունը 2 տարի է իրականացնում կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագիրը, նպատակ ունենալով օգնել քաղաքացիական հասարակության կազմակերպություններին և ԶԼՄ-ներին ուժեղացնելու հակակոռուպցիոն կարողությունները։ Նախագահ Կարեն Զադոյանը ներկայացրեց ծրագրի ողջույնը, խոսեց նպատակներից ու խնդիրներից։ Մենք ունենք բաղադրիչ, որի շրջանակներում պետք է հզորացնենք հասարակական կազմակերպությունների և ԶԼՄ-ների կարողությունները, հակակոռուպցիոն ուրեմն մոնիտորինգներ իրականացնելու հանրային ծառայությունների մատուցման տարբեր ոլորտներում, և այդ ծրագրի շրջանակներում մենք փոքրիկ դրամաշնոր ենք հատկացրել Սելեն լրագրողների ակումբում։ Ես չեմ կարծում, որ թղթի վրա կմնա ուսումնասիրությունը, որովհետև հենց խնդիրների բարձրաձայնումը, խնդիրների մատնանշումը, ռիսկերի մատնանշումը հենց պետական մարմիններին, այդ թվում հանրային ծառայությունների ոլորտում անհրաժեշտ է, որ որպեսզի բարելավեն իրենց ծառայությունները, չէ՞ որ այդ ծառայությունները իրականացվում է մեր բնակչության համար։ Մարզի ղեկավարը ևս կարևորեց նմանատիպ ծրագրերը, նշելով, որ ոլորտում բազմաթիվ քայլեր ձեռնարկվել են և շարունակում են անել ամեն ինչ դրական տեղաշարժ գրանցելու համար։ Պետք է ասեմ, որ մենք ինքներս էլ բազմաթիվ դրական և բացասական կարծիքներ նշանակ լսում ենք, բայց շատ դեպքերում այդ կարծիքների հետևից գնալով մեզ համար դժվարություն է հանդիսանում ինչ-որ բան բացահայտել նաև։ Եվ այս առումով, երբ որ հասարակական կազմակերպության կողմից եղավ այս նախաձեռնությունը, իհարկե մենք ողջունեցինք։ Առաջի բանը, որ ես հիվանդանոցային համալիրից պահանջեցի, դա կայքի հասցեն էր, բայց այդ ժամանակ կայքը դեռ պատրաստ չէր, պատրաստման ընթացքում էր, և նրանք մեզ ասեցին, որ մենք կաշխատենք կայքի վրա, իսկ դուք գիտեք, որ կայքը ինչքան մեծ նշանակություն ունի այդ տեղեկատվություն ստանալու նրանց համար, ովքեր բուսպասարկումից օգտվում են։ Կլոր սեղան քննարկմանը ներկայացվեց նաև տեսանյութ, որից հետո խոսվեց բացթողումների և անելիքների մասին։ Մարզպետանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը նշեց, որ ներկայացված խնդիրը միակողմանի չէ, կատարված աշխատանքի արդյունքում կոռուպցիա ռիսկերը բավականին նվազել են 96%-ից հասնելով 26-ի։ Անետ Կապիտյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Աղթալայի Անդրանիկ Մարգարյանի անվան դպրոցում Ռուսաստանի Գեղարվեստի ակադեմիայի ակադեմիկոս Ալեքսեյ Լիդովը ներկայացրեց Աղթալայի վանքի որմնանկարները հիմնարար աշխատությունը։ Հանդիսավոր միջոցառմանը ներկա էր նաև Լոռու մարզպետը։ 3 գլխից բաղկացած երկլեզու անգլերեն և ռուսերեն գիրքը հրատարակվել է Ռուսաստանում 2014 թվականին։ Նա գրքի ստեղծման վրա աշխատում էր 1983-ից, իսկ գիրքն առաջին անգամ տպագրվել է 1991 թվականին անգլերեն լեզվով։ Երբ ես 19 տարեկանում տեսա Աղթալայի վանքը, ես հասկացա, որ դա մեծ հուշակոթող է ոչ միայն Հայաստանի, այլ նաև բյուզանդական արհեստի համար։ Ինձ այդ հուշակոթողը ապշեցրեց, և ինչ-որ չափով ես չեմ չափազանցնում, նա դարձավ իմ առաջին սերը։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության կողմից նախորդ տոր Ալեքսեյ Լիդովին շնորհվել էր Գրիգոր Նարեկացի հուշամեդալը, իսկ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը գիտնականին հանձնեց մարզի գլխավոր պարգևը՝ Լոռու մարզպետի ոսկե մեդալը։ Վանքը որպես հուշակոթող ոչ մի բանով չի զիջում Հայաստանի մյուս նշանավոր վանքային համալիրներին, աղբատին, սանահինին, որոնք արդեն ընդգրկված են ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության շարքում։ Աղթալայի քաղաքապետ Հայկ Խաչիկյանն է Լիդովին շնորհեց Աղթալայի պատվավոր քաղաքացու կոչում։ Այս գրքով մեր երկրի պատմությունը
ճարտարապետության, ինչպես նաև որ նա նկարչության ներկայացում է Ռուսաստանի Դաշնությունում, այնպես էլ ողջ աշխարհում։ Ախտալայվանական համալիրը հիմնադրվել է 10-րդ դարում։ Ախտալայվանական հուշարձանախմբում ներդաշնակ միահյուսվել են հայկական, վրացական, ինչպես նաև բուզանդական ճարտարապետության տարեր։ Միջնադարում վանքը հայտնի էր Պղնձահանքի վանք անվանումով։ Սուրբ Աստվածածին եկեղեցու պատերը նկարազարդված են որմնանկարներով, որոնք հրաշալիորեն պահպանված են։ Դրանք կատարվել են 10-րդ դարում։ Ալեքսեյ Լիդովն իր խոսքում նշեց, որ Ախտալայվանքն իր բացառիկ արձանագրություններով պետք է իր ուրույն տեղը գրավի ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության շարքում։ Գրքի շնորհանդեսը ցավ հիշողության կերպարները միջազգային գիտաժողովի շրջանակներում նվիրված հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին։ Անետ Կապետյան, Արեն Ավաքյան, Մարզպետարանի ժամ։ Այս տարվա ապրիլին Վանաձորում գարնանային վարարումների հետևանքով Տանձուտ գետի մակարդակը կտրուկ բարձացել էր, ինչի հետևանքով հետիոտնային կամուրջը փլվել էր։ Կամրջից ավելի շատ օգտվում էին Սանկտ Պետերբուրգ տնակային ավանի, Լագեր թաղամասի բնակիչները եւ թիվ 9 դպրոց հաճախող աշակերտների մեծ մասը։ Ինչ աշխատանքներ են կատարվել կամուրջը վերականգնելու ուղղությամբ եւ կատարվել են դրանք արդյոք թե ոչ, փորձել է պարզել մեր նկարահանող խումբը։ Այն, որ կամուրջը վթարային է ու նորոգման կարիք ունի, գիտեին բոլորը։ Խնդրին լուծում տալու նպատակով Խաչատուր Աբովյանի անվան թիվ 9 կրթօջախի տնօրեն Անահիտ Վարդանյանը բազմից է դիմել Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժին։ Տնօրենի խոսքով հատկապես ամռան ամիսներին վտանգը կրկնապատկվում էր, քանի որ առանց այդ էլ թեքված կամուրջի վրա մերկա սառույց էր կապում։ Մեկան զգուշ քայլ ու երթևեկող երեխաներից շատերը կարող էին գետում հայտնվել, քանի որ պահող ճաղերը գողացել էին վերջին անգամ կատարված վերանորոգչական աշխատանքներից անմիջապես հետո։ Տիկին Անահիտի դիմումից հետո քաղաքապետարանից մարդիկ են եկել չափագրել, ուսումնասիրել տեղանքը։ Ինչ պատասխան եկավ, որ բացարձակապես անվտանգ է կամուրջը, որովհետև վերջերս էլ այդտեղ վերանորոգում էր կատարվել, ամրացումներ էին կատարվել, ու դրանից շատ քիչ ժամանակ հետո այդ ջրերի վարարման հետևանքով, երբ որ մենք ես այստեղից պատուհանից նայում էի ու տեսնում էի ջուրը, ինչպես է բարձրանում, ու շատ վախեցած գնացինք, վազեցինք, հասանք կամուրջի կողքը, գրեթե մեր աչքի առջև կամուրջը գնաց։ Տնորենը չի նահանջել, կրկին դիմել է կամուրջը վերականգնելու նպատակով, պատասխանը շատ չի ուշացել։ Քաղաքապետարանից հայտնել են, որ տարիներ շարունակ համանքի միջոցներով կամուրջը վերանորոգվում է եւ այն ցանկալի արդյունքի չի բերում, քանի որ կառուցված է առանց համապատասխան հաշվարկների, ինժեներական լուծումների եւ իրենից վթարավտանգ կառույց է ներկայացնում։ Երկու թաղամասերը միացված են գործող կամուրջներով, հետիոտան կամուրջ կառուցելու համար համայնքը միջոցներ չունի, անհրաժեշտ է պետական աջակցություն։ Տնորենը նաեւ մարզպետարան է դիմել։ Ձեր դիմումը մեր կողմից ուսումնասիրված է, ինչի կապակցությամբ հայտնում եմ հետևյալը. Մարզպետարանը նման նպատակների համար չունի անհրաժեշտ ֆինանսական միջոցներ, սակայն հաշվի առնելով հարցի կարևորությունը եւ կիսելով ձեր մտահոգությունը, առաջիկայում կփնտրենք հնարավորություններ Վանաձորի ներսյան թաղամասի կամրջի կառուցման հարցը որևէ ծրագրում ընդգրկելու համար։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ խնդրի լուծման նպատակով դիմել եմ Վանաձորի քաղաքապետին։ Այս շաբաթ տեղի ունեցած մամուլի ասուլիսի ժամանակ մարզպետարանի ժամ հաղորդաշարի լրագրողը, ով լուսաբանել էր վթարը, մարզի ղեկավարից տեղեկացավ խնդրի լուծման ընթացքին։ Վանաձորում մի ավելի կարևոր կամուրջի հետ կապված խնդիր ունենք, դա դիմաց տանող այդ կամուրջն է, որը կառուցվել է դեռ 60-ական թվականներին եւ մինչ օրս երբեք գոնե վերանորոգման աշխատանքներ չի իրականացվել եւ անկեղծ ասած ըստ մասնագետների այնտեղ շատ վտանգավոր հատված է դարձել մեզ համար եւ մենք ոչ միայն այդ փոքրիկ կամուրջի հարցը բարձրացրեցինք, այլ ամենակարևոր խնդիրը, որ բնակության 40%-ը կապում է Վանաձորի կենտրոնի հետ, այս մասով այդ հարցը բարձրացվեց եւ Հայաստանի Հանրապետության նախագահը կոնկրետ տվյալ կամուրջի համար արդեն տրանսպորտի կապի նախարարությանը հանձնարարեց, մեր քաղաքաշինության վարչության պետի հետ, Ջանազյանի հետ արդեն ամբողջական ուսումնասիրությունը մասնագիտական կատարվել է, հիմա արդեն կաշխատեն նկարներ եւ այլը եւ այլը, կաշխատեն, կտեսնենք թե ինչ վթարայնության աստիճանում է գտնվում այդ կամուրջը եւ ինչ ֆինանսական ներդրումներ են անհրաժեշտ, կփորձենք առաջիկա ծրագրերից մեկում այդ խնդիրը լուծել։ Այդ գլոբալ խնդիրը լուծելուց հետո միգուցե քաղաքապետարանի բյուջեում կլինեն որոշակի գումարներ, որպեսզի այդ փոքրիկ ձեր թվարկած կամրջի հարցը կարգավորեն։ Փլուզված կամրջից փոքրինչ ներքև հետիոտնային մեկ կամուրջ էլ կա,
Տիկին Անահիտն անգամ առաջարկել է դա նորոգել։ Ըստ նրա դա ավելի հեշտ է նորոգել, քան նորը կառուցել։ Եթե կամրջի հարցը չլուծվի, դպրոց և մշակույթի տուն հասնելու համար մարդիկ ստիպված կլինեն 5 կիլոմետր ոտքի ճանապարհ կտրել, կամ էլ օգտվել 11 համարի երթուղայինից, որը տնակային ավանում ապրող բնակչի գրպանին այդքան էլ հասանելի չէ։ Տնորենին սա ևս անհանգստացնում է, արդյունքում բազմաթիվ աշակերտներ կարող են այլ կրթօջախ տեղափոխվել։ Թեև այս հարցում դպրոցի կառավարման խորհրդի նախագահն իր աջակցությունն է հայտնել, տնորենը ևս պատրաստվում է իր ներդրումն ունենալ։ Ծնողներին խոստացել եմ, որ աշակերտ չկորցնելու համար, այսպես ասած, ծնողներին խոստացել եմ ինքս ապահովել վարորդի հետ համագործակցելով աշակերտների մուտքը դպրոց, այսինքն 11 համարի ավտոբուսի կամ երթուղային տաքսիների միջոցով, որոնք մեր դպրոցի կողքով են անցնում, ես պետք է խնդրեմ, վճարեմ նրանց և իրենք այդ աշակերտներին հասցնեն դպրոց, որը բնականաբար ծանր հարց է ինձ համար, բայց և այնպես ես պատրաստ եմ դրան, որ աշակերտների ծիվն ապահովեն։ Թեև մինչ այժմ հարցը լուծում չի ստացել, բայց տնորենը վստահ է, որ մարզպետ Արթուր Նալբանդյանն անպայման կաջակցի։ Իմ մասնավոր կարծիքն է, գործի և խոսքի մարդ է, այլ բան է, որ ֆինանսական սուղ միջոցների պարագայում հնարավոր է, որ ձգձգտի, բայց որ կանի դրանով վստահ եմ, դրանում հաստատ վստահ եմ։ Շատ ինքը կանգնած է դպրոցի կողքին, ուսուցչի կողքին և բազմիցս համոզվել ենք դրանում։ Մարզպետի հրամանով այս հարցն ընդգրկվել է 2016 թվականի հրատապ ծրագրերի մեջ։ Առաջիկայում կկազմվի նախահաշիվ, ըստ որի էլ կընթանան հետագա քայլերը։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարզպետարանի ժամ։ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում կազմակերպվել էր Լոռու մարզի ձորակոչված պարտադիր ժամկետային զինծառայողների և նրանց ծնողների հանդիպումը։ Հանդիպման ընթացքում 3-րդ բանակային կորպուսի մի շարք զինվորների մայրերին հանձնվել են շնորհակալագրեր։ Սրբազան պարտքը պատվով կատարող զինվորներին էլ տրվել է կաշճատև արձակուրդ։ Զինծառայողների և նրանց ծնողների հանդիպումը կազմակերպել էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության 3-րդ բանակային կորպուսի հրամանատար գեներալ-մայոր Օնիկ Գասպարյանը։ Հայաստանի Հանրապետության պետական օրհներգի հնչելուց հետո ներկաներին իր օրհնությունը բերեց Գուգարած թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը։ Այնտեղ, որտեղ նվազում է հայի միտքը, հոգին, այնտեղ, որտեղ թուլանում է միասնությունը հայ այնտեղ օրուսներ ունի։ Այնտեղ, որտեղ հայը միշտ միասնական է, Արթուն է, Սկոն է, Ստապ է, հային ոչ մի թշնամի հաղթել չի կա։ Կորպուսի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ գնդապետ Հայկ Պետրոսյանի խոսքով նմանատիպ հանդիպումները նպատակ ունեն ամրապնդելու բանակ հասարակություն կապերը հայոց ընտանիքների ավանդական սկզբունքների պահպանման շրջանակում և այլ ավելի սերտացնել համագործակցությունը ամրապնդելով ծնող հրամանատար հարաբերությունները։ Գնդապետը ողջունելով ներկաներին պատմական անդրադարձ կատարեց Լոռու և Տավուշի մարզերի հերոսական էջերին և պատմամշակութային ժառանգությանը։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը երախտիքի իր խոսքով կարևորեց նմանատիպ հանդիպումները։ Բանակ հասարակություն եկեղեցի կապը ամուր հիմքերի վրա է։ Ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել այս միջոցառման համար և ընդհանրապես մեր սպաներին, ովքեր ջանք ու եռանդ չեն խնայում և ռազմահայրենասիրական դաստիարակության գործում մեծ դեր են խաղում մեր սերունդների վրա։ Տոնականորն առավել ջերմացրին Վանաձորի քաղաքապետարանի և Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու կամերային երգչախմբերը, կատարելով ժողովրդական և հայրենասիրական երգեր։ Ջութակի, դաշնամուրի և ակորդիոնի կատարումներով հանդես եկան նաև զինվորները, 3-րդ բանակային կորպուսի Էնզորամասի սերժանտ Միքայել Եղոյանը և շարքային Նարեկ Սահակյանը։ Միջոցառման ընթացքում զինվորի մայր Նինա Սերգեյանը իր երախտիքի խոսքն ասաց բանակի սպայակազմին մշտապես նմանատիպ միջոցառումներ կազմակերպելու համար։ Ներկաներին իր ողջույնի խոսքն ասաց նաև 3-րդ բանակային կորպուսի հրամանատար գեներալ-մայոր Օնիկ Գասպարյանը։ Առավել բարձր մարտական ոգով և միշտ հաղթող ենք դուրս գալիս պայքարում, և այդ հաղթանակների կերտողները նաև այս դարուժում գտնվող ձեր ողտիներն են, որի համար, սիրելի զինվորներ, ես ձեզ շնորհակալություն եմ հայտնում։ Ձեր արժեն դրված մարտական խնդիրները պատվով կատարելու համար և սիրելի ծնողներ, խորին շնորհակալություն ձեզ նման հայրենասեր ողտիներ դաստիարակելու և հայոց բանակ ուղարկելու համար։ Վերջում լոռեցի զինծառայողները պարգևատրվեցին կարճատև արձակուրդով, իսկ նրանց մայրերը շնորհակալագրերով։ Տոնական օրը եզրափակվեց 3-րդ բանակային կորպուսի մասին երգի տեսահոլովակի ցուցադրությամբ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։
Շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ Ճոճկանի խմելու ջրի խնդիրը վերջապես կլուծվի։ Մեծատավալ շինարարական աշխատանքներ ուզունի գյուղախմբի ճանապարհներին, ընթացքի մեջ է համաշխարհային բանկի կենսական նշանակության ճանապարհային ցանցի բարելավում ծրագիրը։ Ճանապարհաշինական աշխատանքներ են տարվում նաև Լեռնանց համայնքում։ Թվային գրագիտությունը Հայաստանի ձեռներեց կանանց համար, թեմայի մեջ ընդառնում են Թումանյանի տարածաշրջանի կին ձեռներեցները, նորակառույց եկեղեցու գուգարքում և մարզական մրցաշարեր Վանաձորում։ Սպիտակի տարածաշրջանի Լեռնանց համայնքում այս տարի համայնքային բյուջեի միջոցներով իրականացվել են աշխատանքներ, որոնք կարևոր նշանակություն ունեն գյուղի համար։ Փոսային նորոգման աշխատանքներ են կատարվել Լեռնանց-Սպիտակ ճանապարհին, ճանապարհաշինական աշխատանքներ են կատարվել նաև գյուղի ներսում։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմել է 6.5 միլիոն դրամ։ Ծրագիրը հնարավոր է եղել իրականացնել գյուղապետարանի տնտեսումների ու բնակիչների կողմից հարկ ու տուրքերի վճարումների հաշվին։ Գումարները մեր կողմից յուրաքանչյուր տարի որպես կանոն տնտեսվում է, և հաջորդ տարվա արդեն մեզ պարզ է մոտավորապես հաջորդ տարվա համար ինչ կարգի գումար կարելի է տնտեսել, և ավականու կողմից ոչ թե ընդհանրապես ստորագրում, այլ լուրջ քննարկում է ինչ խնդիր ունենք, ընդհանրապես կամ իրենց կողմից առաջարկում կամ մեր կողմից, և ընդհանուր որոշման արդյունքում տրվում է հաջորդ տարվա ֆոնդային բյուջեով կատարվելիք մեծ աշխատանքների համար։ Վերջին երկու տարում աշխատանքներ են կատարվել նաև գյուղի գիշերային լուսավորության ուղղությամբ։ Գյուղապետի խոսքով նման տեմպերով 1-2 տարի անց գյուղի բոլոր փողոցներն արդեն լուսավորված կլինեն։ Գյուղի կարևոր խնդիրը շարունակում է մնալ ջրի հարցը, հատկապես ոռոգման շրջանում, երբ գյուղացիների մեծ մասը տնամերձերը ոռոգում են խմելու ջրով, այն բոլորին չէ, որ բավականեցնում է։ Այս դեպքում Լեռնանցքում շահագործում են խորքային հորերը, այդ դեպքում այլ էլեկտրաէներգիայի ծախսերն են ավելի լանում, որոնք բնակիչների մի մասը այդպես էլ չեն վճարում։ Համայնքի բյուջեով նախատեսված էլեկտրաէներգիայի բոլոր ծախսերը այս տարվա նախատեսած, որ դեռևս կհատեք հոկտեմբեր-նոյեմբեր, մենք վճարել ենք խորքային նասոսի հոսանքի փոխարեն ու չենք կարողացել հավաքագրել։ Այդ պատճառով գյուղապետարանում անցել են տնտեսումների, սահմանափակել են աշխատակազմի ծախսերը։ Գյուղապետի խոսքով խմելու և ոռոգման ջրի համար բնակիչները վարձավճարներ չեն տալիս, սակայն համայնքային բյուջեից տարեկան բավականին մեծ գումար է ծախսվում վթարների վերացման նպատակով, չնայած դրան գյուղացիների մի մասը հրաժարվում է էներգիայի ծախսի վճարումներից։ Էլեկտրաէներգիայի հաշվիչի վրա գրված ծախսը փորձեցինք, որի փոխհատուցումը բնակչության կողմից կատարվեց գրեթե 50%։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Ճոճկան, Մեծայրում և Շնող համայնքներում տասնամյակների պատմություն ունեցող խմելու ջրի խնդիրը վերջապես կլուծվի։ Հայաստանի Հանրապետության գյուղական տարածքների տնտեսական զարգացման ծիգի գյուղական կարողությունների ստեղծում վարկային ծրագրի շրջանակներում իրականացվում է Ճոճկան համայնքի ջրամատակարարման համակարգի վերակառուցման ծրագիրը։ Ճոճկանեցի կանանց համար վաղուց արդեն սովորական է դարձել ձեռքով ջուր բերելը, բացի այդ հատկապես անձրևային եղանակներին աղբյուրների ջուրը խմելու համար գրեթե ոչ պիտանի է դառնում, ստանում ունկ երանգ ու նստվածք է ունենում։ Այս դեպքում գյուղացիները ստիպված են լինում եռացնել ջուրն օգտագործելուց առաջ։ Է, շուտ, գյուղը ջուր չունի խմելու, այդ կանստեն ստանում ենք ձեռքերով, եռացնում ու դնում ենք, խմում ենք, նստվածք է տալի։ Շատ ահավոր խնդիրներա մեզ համար, ըլնումա օրը երկու անգամ ենք գալի։ Գյուղի համար կենսական նշանակություն ունեցող խնդրի լուծման համար լուրջ ներդրումներ են կատարվել, շինարարական աշխատանքները շուրջ 70%-ով ավարտված են, այս և մյուս համայնքներն օգտվելու են Ստեփանավանից նոյեմբերյան գնացող ջրագծից։ Միացվում է Շնողի դաշտամեջից, այդտեղից տեղափոխվում է դեպի Ճոշկանի դաշտամեջ, ու ճանապարհն է անցնելու M6 հատված, արդեն անցվել է, ջուրը հասնել է տեղ, երկաթգիծը և գետը անցնելով հասնում է Ճոշկանի դաշտ, դաշտից այնտեղից պոմպակայանով մղվելու է դեպի համայնքի վերևի հատված, ամենաբարձր կետը, և այնտեղից արդեն ներքին ցանցը կառուցվելով ընդհանուր համայնքը ունենալու խմելու ջուր։ Համայնքի խմելու ջրի ներքին ցանցը եւս կառուցման փուլում է աշխատանքները գրեթե ավարտին են մոտենում, միաժամանակ սկսված է նաեւ պոմպակայանի կառուցման աշխատանքները։ Ծրագիրը մեկնարկել է այս տարվա հունիսից, նախագծով աշխատանքների ավարտը նախատեսված է 2016-ի հունիսին, սակայն գյուղապետի խոսքով հնարավոր կլինի ավելի շուտ բնակչությանն ապահովել որակյալ ու մշտահոս ջրով։ Նախնական, ասենք, շինարարանի հետ պայմանավորության համաձայն և իրանք և մեր մեծ ցանկությունն է, որ մինչև նոր տարի ժողովրդի ջուր լինի ունենան։
Այսինքն ծրագիրը շուտ ավարտվի, ինչքան հնարավոր է։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմում է շուրջ 300 միլիոն դրամ, որի 10% ներդրումը պետք է կատարվի համայնքի կողմից։ 30 միլիոն 300 000 դրամ, որից 15 միլիոնը կառավարությունը հատկացրել է հուլիսի 2-ի թիվ 766 են որոշման 5-րդ հավելվածի համար, համաձայն, ու 15 միլիոնը մենք համաֆինանսավորումն արդեն փոխանցել ենք, մնում է մյուս 15 միլիոն 300 000-ի հարցը, որը պիտի մի հատ քննարկենք, տեսնենք ոնց են կարողանում այդ հարցը լուծել։ Նոր ջրագծի անցկացման ծրագրի ավարտին գյուղացիներն անհամբերությամբ են սպասում, ասում են վերջապես լուծում կստանա գյուղի համար առաջնային ու կարևոր խնդիրը։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Խմելու ջրի խնդիրը շուտով կլուծվի նաև Արդվիում, իսկ մինչ այդ արդեն իսկ մեծածավալ աշխատանքներ են իրականացվել ինչպես Օձունի գյուղախմբի մյուս համայնքների, այնպես էլ Արդվի տանող ճանապարհին։ Վերանորոգման ծրագիրն իրականացվում է Համաշխարհային բանկի կենսական նշանակության ճանապարհային ցանցի բարելավում ծրագրի շրջանակում։ Առանձնատանը խմելու ջուր ունենալու համար արդվեցիների համար վաղուց երազանք է դարձել, նրանց օրվա մի մասը գյուղամեջի աղբյուրից ջուր բերելով է անցնում։ Երեխեքիս հետ լրիվ օրվա կեսը մենք ջուր ենք կրում, մենք մեծ ընտանիք ենք։ Գյուղի կենտրոնական աղբյուրն իհարկե ոչ բոլոր բնակիչներին է մոտ գտնվում, ավելի հեռու ապրողների համար չարչարանքը բազմապատկվում է, ասում են ձմռանամիսներին էլ, երբ մարդիկ անգամ տնից դուրս գալ չեն ուզում, իրենք ստիպված են լինում ջուր բերել։ Կաչկով, սելով, թևով, ոնց ասես կրում ենք, անցյալը աղբերս կար, ինքը մեքենայով գներ այգեհատիցը բերի։ Արդվի համայնքի ջրամատակարարման խնդրի լուծումը, սակայն բնակիչներին երկար սպասեցնել չի տա, ջրագծի կառուցման աշխատանքները դեռ գարնանն են սկսել։ Ջրագիծը կառուցվում է բարեգործական կազմակերպության կողմից, Արդվու բնական աղբյուրներից շուրջ 6 կիլոմետր երկարությամբ խողովակ է անցկացվում դեպի գյուղ, մնում են միայն բնակիչները դեպի իրենց տներ խողովակներ անցկացնեն ու ջրաչափեր տեղադրեն, ասում են գյուղապետարանում։ Եղել են ասենք թաղամասերը, որոնք ուրիշ տեղի դրան ուժերով ունեն ջրերը, բայց էլի չի բավականացրի։ Շուրջօրյա կլինի, ասենք, բացու փագով, կբացեն փագին, շուրջօրյա մատակարարումը կապահովի։ Անդրանիկ Կիրակոսյանը նաև հավելեց, որ այս պահին ծրագրեր են մշակում նաև գյուղում ողոքման ջրի հարցը լուծելու համար։ Սա իհարկե առաջիկայում զբոսաշրջության զարգացումը խթանելու նպատակով Արդվիում մի շարք ծրագրեր ևս նախատեսվել են, դրան կնպաստի առաջին հերթին բարեկարգ ճանապարհ, ասում են գյուղապետարանում։ Առաջիկայում նախատեսվում է վերանորոգել գյուղի Սուրբ Հովհաննես եկեղեցին։ Արդվիում, սակայն, չկան հյուրատներ, որպեսզի այցելուները կարողանան երկար ժամանակ անցկացնել այստեղ։ Այժմ այս խնդրին ևս գյուղապետարանում լուծումներ տալու քայլեր են ձեռնարկում, նախատեսում են Սուրբ Հովհաննես եկեղեցուն հարակից տարածքում իջևանատուն կառուցել։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Սպիտակ քաղաքում տարվա ընթացքում հրատապ և միջազգային տարբեր կառույցների միջոցներով իրականացվել են շինարարական տարբեր ծրագրեր։ Համայնքային բյուջեի միջոցներով ևս մեծ ու փոքր ծրագրեր են իրականացվել, որոնց մի մասը դեռևս ընթացքում է։ Համայնքի բյուջեի և կայուն էներգետիկ զարգացման ծրագրի կողմից արդեն մի քանի օր է քաղաքում իրականացվում են փողոցային լուսավորման աշխատանքներ։ Ընթացքի մեջ են էներգախնայող լուսասարքերի տեղադրման աշխատանքները։ Սա թույլ կտա նվազեցնել լուսավորության համար նախատեսված ծախսերը, բացի այդ, նոր լուսասարքերն ավելի որակյալ են, շահագործման ծախսերն ավելի պակաս։ Իսկ 6-րդ հրատապով Սպիտակ քաղաքի Այգեստան թաղամասում իրականացվել է քանդված հենապատի վերականգնում, որն ապահովել է ճանապարհի անվտանգությունը։ Քաղաքում իրականացվում է նաև Տեր Սիմոնյան փողոցի ասֆալտապատումը, որի համար պետական բյուջեից հատկացվել է 80 միլիոն դրամ։ Այս փողոցը նախատեսվում է ասֆալտապատել ամբողջությամբ։ Մեզ համար էլ մեծ կարևորություն ունեցող ճանապարհ է, որը կապում է Գյումրիի հետ, Սպիտակը, Գյումրի տանող ճանապարհի հետ և մերձակա գյուղերի հետ։ Կանայք և տեղեկատվական հասարակությունը հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ թվային գրագիտությունը Հայաստանի ձեռներեց կանանց համար թեմայով երկօրյա դասընթաց կազմակերպվեց Ալավերդու և Թումանյանի տարածաշրջանի կին ձեռներեցների մասնակցությամբ։ Ծրագիրն իրականացվում է փոքր ու միջին ձեռնարկատիրության զարգացման հիմնադրամի և Ասիական զարգացման բանկի աջակցությամբ։
Դասընթացների առաջին օրը ներկային Թումանյանի տարածաշրջանում գործող 10-ից ավելի օթևանատների ներկայացուցիչներ, ովքեր ծանոթանում են համակարգչային հիմունքներին, տեղեկանում են իրենց բիզնեսի համար անհրաժեշտ կայքերի օնլայն անվտանգության մասին և կարևոր այլ համակարգչային գիտելիքներ են ստանում, որոնք կօգնեն բիզնեսի զարգացմանը։ Նպատակը ուսուցանելն է իրենց, այսպես ասած, մարքեթինգային մարքեթինգը իրականացնելու համար, ինչպես կարողանան անձամբ իրենք առանց կողմնակի տուրիստական այսպես ասած գործակալությունների միջամտությամբ ունենալ իրենց հյուրերը, այսպես ասած ամրագրեն իրենց մոտ հյուրերին եւ այլ հետ։ Սեմինարավարները նշում են, որ գործարականած այսօր պետք են ոչ միայն առաջնորդության, բիզնեսի հաջող ղեկավարման ու այլ հմտություններ, այլև թվային գրագիտություն, դասընթացներն էլ հենց նպատակ ունեն բարձրացնելու գործարականած գրագիտությունն այս ոլորտում։ Տուրիստին իրենք հենց կարողանում են կապ հաստատել էլեկտրոնային հոստի միջոցով և կայքերի միջոցով տուրիստները կարողանում են իրենց հետ կապ ունենալ։ Այս է պատճառը, որ թվային գրագիտությունը իրենց համար բավականին անհրաժեշտ դարձել է, ուրեմն դասընթաց։ Քանի որ Թումանյանի տարածաշրջանում ավելի շատ զարգացած է հյուրատնային բիզնեսը, թվային գրագիտության դասընթացները որոշվել է անցկացնել այստեղ։ Դասընթացների մասնակիցների մեծ մասը նախկինում ևս օգտվել է ՓՄԶԱԿ-ի ծրագրերից մասնակցել դասընթացների։ Սեմինարի երկրորդ օրը նախատեսվել էր հանդիպում Թումանյանի տարածաշրջանի գործարար կանանց հետ, որի ընթացքում ներկայացված գործարար կանանց վերաբերվող փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման հիմնադրամի 2016 թվականի ծրագրերը։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Գուգարքում այս շաբաթը տոնական է եղել, այստեղ մեծ հանդիսավորությամբ օրհնվեց և հավատացյալ հայորդիների առաջ իր դռները բացեց նորակառույց Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին։ Բարերարը ծնունդով Գուգարքից Մոսկվա բնակ գործարար Արմեն Սարգսյանն է, ով մատուռը կառուցել է ի հիշատակ անժամանակ 6 տարեկան հասակում կյանքից հեռացած դստեր Մարիամին։ Աղոթատան ճարտարապետը Սուրեն Աբովյանն է։ Եկեղեցին կառուցված է հիմնականում ֆելզիտ քարից, բազալտե որոշ դեկորներ ևս ճարտարապետը ներառել է։ Բարեկարգվել է նաև եկեղեցու տարածքը, տեղադրվել հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված խաչքար։ Տերունական աղոթքից հետո Գուգարաս թեմի հոգևոր դասը սաղմոսերկությամբ օրհներցին նորակառույց աղոթատեղին։ Վերջում ներկաներին օրհնված մատաղ բաժանվեց։ Կառուցել եմ այս եկեղեցի, ուզում եմ նվիրեմ մեր ժողովրդին։ Հայությունը հավիտենական է, հայությունը ժամանակավոր։ Արմեն ջան, որպես քո ընկեր, որպես առաքելական եկեղեցու զավակ, իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում քեզ և Աստված տա, որ դու այլևս կյանքում երբեք տխելու առիթ չունենաս։ Գուգարքի հասարակության համար սա ամենակարևորագույն շինություններից մեկն է, և ես նայում եմ մարդկանց և նրանց տրամադրությունից ինչպես հասկանում եմ, որ վերջապես ունեցան մի Աստծո տաճար, որը կծառայի իրենց աղոթքը առաստված հասցնելու համար։ Անցնող շաբաթ Վանաձորի Բռնցքամարտի մանկապատանեկան դպրոցում անցկացվեց մրցաշար, որին մասնակցեցին մարզիկներ Իջևանից, Վրաստանից, Գյումրիից, Արթիկից և Լոռու մարզի բոլոր տարածաշրջաններից։ Նախաձեռնությունը Բաղդասարյան Բռնցքամարտի ակումբինն էր։ Բռնցքամարտի մանկապատանեկան դպրոցում անցկացվող մրցաշարին մասնակցում են 2001-ից 2004 թվականներին ծնված պատանիները։ Սկզբում նախաձեռնության հեղինակները նպատակ ունեին մեծ մրցաշար անցկացնել, բայց արդյունքում այնպես եղավ, որ մասնակցության հայտերը շատացան ու մրցաշարը մեծացավ։ Այսօր հաղթել եմ և հույս ունեմ, որ կգրավեմ առաջին տեղը։ Անդրանիկ Բեդևյանը Իջևանի Բռնցքամարտի դպրոցի իր 5 սաների հետ է մասնակցում։ Վանաձորում բազմից ընկերական հանդիպումներ ունեցել, իսկ այսպիսի ծրագրով երրորդ անգամ է։ Նշում է, որ այսպիսի մրցումները հնարավորություն են տալիս ոչ միայն ծանոթանալ տարբեր շրջանների մարզիկների ու նրանց սաների հետ, այլև օգնում են բացահայտել, ինչու չէ նաև թերություններն ու բացթողումները։ Մեր մրցումները տալիս են մեծ փորձ մեր նոր գալիք սերունդի համար, հատկապես մեր Բռնցքամարտի դեպքում, փորձ առանց փորձ հնարավոր չի։ Ռինգը պետք է ունենան փորձ։ Բռնցքամարտի մարզիչ Գևորգ Միրզոյանը Վրաստանի Մարնեուլի շրջանի բոլոր հայ տղաներին է իր փորձը փոխանցում։ Ասում է, որ վրացական պետությունն էլ մեծ տեղ է հատկացնում այս սպորտաձևին և որևէ խտրականություն չի դնում վրաց և հայ սպորտսմենների միջև։ Այս մրցաշարին 7 սպորտսմեն է բերել մասնակցության։ Բոլորն էլ լավ մարզավիճակում են, մեծ պատասխանատվությամբ ու հաղթելու տրամադրվածությամբ են պատրաստվել, ասում է նա։ Մենք գիտենք, որ Հայաստանի բռնցքամարտը բարձր մակարդակի վրա է,
Ընդհանրապես մեզ մոտ Վրաստանում բոլորն եք երազային, որ պարբերաբար գային մասնակցեին Հայաստանում բռնցքամարտի մրցումներին։ Վանաձորում գործող բռնցքամարտի մանկապատանեկան այս դպրոցը 4 տարվա պատմություն ունի։ Իր կարճատև գործունեության ընթացքում, սակայն, համառոտ ճանաչման աշխատանքի շնորհիվ բավական մեծ հաջողություններ է արձանագրել։ Այսօր մարզադպրոցը շուրջ 120 սան ունի։ Մինչ այս տարեսկիզբ դպրոցը կոչվում էր Բաղդասարյան եղբայրների անունով, իսկ այժմ Վանաձորի բռնցքամարտի մանկապատանեկան դպրոց։ Անվան փոփոխությունը, սակայն, չի խանգարում Բաղդասարյան եղբայրներին պատանիներին սատար կանգնելու և նման մրցաշարեր կազմակերպելու։ Մրցաշարն առաջին անգամ է անցկացվում և կրում է Բաղդասարյան եղբայրներ անվանումը։ Նախաձեռնության հեղինակները խոստանում են, որ այսուհետ գեղեցիկ ավանդույթ է ձևավորվելու և մրցույթն անցկացվելու է ամեն տարի։ Իսկ այս անգամ առաջին տեղը գրավեցին հենց այս բռնցքամարտի մանկապատանեկան դպրոցի աշակերտները, երկրորդ տեղում Վանաձոր քաղաքի թիմներ, երրորդում Արտիկի բռնցքամարտի թիմը։ Վիկտորիա Գարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Վանաձորում անցկացվեց աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպության սեղանի թենիսի բաց առաջնություն, որին մասնակցում են Երևան, Գյումրի, Սպիտակ, Ալավերդի և Վանաձոր քաղաքների թիմերը։ Անցկացվեց 2, 15-ից 18 և 14-ից ցածր տարիք ունեցող աղջիկների և տղաների պայքար։ Կազմակերպության վերանորոգած դահլիճում նաև տեսողական խնդիրներ ունեցող երեխաներ են հաճախում բժշկի ուղղորդությամբ։ Բաժություններն օգնում են տեսողական խնդիրների նվազեցմանը։ Սեղանի թենիսի բաց առաջնության ավարտին հայտնի դարձան հաղթողների անունները։ 15-ից 18 տարիք ունեցող աղջիկների պայքարում մրցանակային առաջին տեղին արժանացավ Վանաձորի աշխատանքային ռեզերվներ կազմակերպության ՍԱՆ Միլենա Ասոյանը։ Երկրորդ մրցանակային տեղում է Երևանի մենապայքարային մարզադպրոցի ՍԱՆ Արմինե Պետրոսյանը, իսկ երրորդ մրցանակային տեղում նույն մարզադպրոցի ՍԱՆ Անի Ղայսյանը։ 15-ից 18 տարիք ունեցող տղաների պայքարում Երևանի մենապայքարային մարզադպրոցի սաներ Նարեկ Նիկողոսյանը և Էդուարդ Անտոնյանը սպաղեցրեցին համապատասխանաբար առաջին և երկրորդ մրցանակային տեղեր։ Երրորդ մրցանակային տեղում է աշխատանքային ռեզերվներ կազմակերպության ՍԱՆ Սամվել Պետրոսյանը։ 14-ից ցածր տարիք ունեցող աղջիկների պայքարում առաջին մրցանակային տեղին արժանացավ Մարինա Գալեստյանը Երևան քաղաքից։ Դալիճի վերանորոգումից հետո ես արդեն որոշեցի, եւ դա արդեն կդառնա ավանդական, որ այս մրցումները աշխատանքային ռեզերվներ կազմակերպության բաց սեղանի թենիսի բաց առաջնությունը կազմակերպի ամեն տարի ու դարձյալ տարիքային տարբերություններով, որպեսզի երեխաները կարողանան վերցնել իրենց հասանելի մրցանակները։ Հայերիս համար սա ավելի այնպես հարիշ ձև է մեզ համար, որովհետև մեծ ճկունություն է մտքի հարկավոր, ռեակցիա, արագություն, կողմնորոշում արագ տարածության մեջ իր ժամանակի, այնպես որ սեղանի թենիսը նաև նյուս մարզաձևերի համար կարող է օգտակար լինել։ Այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար։ Եթերում Լոռու Մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետարանի ժամ հաղորդումներ։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։